ունենք, այն ինչ որ ունենք։ Երեք մենք պատիվ ունենք Դաշինքի մաս կազմող քաղաքական ուժերը, այս հայտարարությունը դելիմիտացիա եւ դեմարկացիայի մասին, երբ որ հայտի դարձավ, հրավիրեցինք հրատապ հավաք, հավաքվեցինք կառավարության դիմաց, այլ ուժեր եւս հավաքվեցին մի հատված Բաղրամյան պողոտայում, մի հատված Ազատության հրապարակում, ու էլի տեսանք, որ հանրությունը շարժանցեց այնպես, որպեսզի հնարավոր լինի վռնդել այս իշխանություններին։ Ինչ է մեզ մնում? Չհամաձայնվել արտահերթ խորհրդանական ընտրություններին, չմասնակցել արտահերթ խորհրդանական ընտրություններին եւ հնարավորություն տալ այս կապիտուլանտ իշխանություններին վերարտադրվել եւ չակերտավոր վերահաստատել իրենց լեգիտիմությունը։ Ոչ, մենք պետք է մասնակցենք, բոլորս պետք է մասնակցենք եւ ամեն ինչ անենք, որ իրենք ընտրությունների արդյունքում որևէ հնարավորություն չունենան վերարտադրվելու։ Դրա համար ես իմ հրապարակային խոսքում մնացած հիմնական ընդդիմադիր գործիչները իրենց հրապարակային խոսքում մշտապես մենք ասում ենք, որ մեր նպատակը մեկն է՝ ազատվել այս իշխանություններից։ Մենք իրար հակառակորդներ չենք, մենք իրար այո մրցակիցներ ենք, բայց մենք հակառակորդներ չենք եւ մեր նպատակը մեկն է՝ ռոպե առաջ, վարկյան առաջ դուրս շպրտել այս ապազգային անհայրենիք իշխանություններին կառավարությունից։ Հույս ունենանք, որ այս Եվ բացառում եք հետընտրական պրոցեսները։ Իհարկե չեմ բացառում հետընտրական պրոցեսները, որովհետև ինչպես արդեն ասվել է, դարել է արդեն թևավոր խոսք, պատրաստ կեղծողը հաստատ ընտրություններ էլ կփորձի կեղծել, եթե հանկարծ նման փորձ արվի, հավաստիացնում եմ ձեզ, որ շատ կոշտ դիմադրության կարժանան այս իշխանությունները։ Այդ կոշտը որն է, նորից արժանապատվության երթեր եւ դավաճան գոռալ կներեք։ Մենք էլ քաղաքացի ենք, մենք էլ այդ ժողովությունները ունենք, որովհետև այդ մեր բախումը մենք ենք ապրում։ Ես շատ լավ հասկանում եմ ձեզ։ Կարելի է Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարել այդ միջոցներով եւ Ալեն Սիմոնյանի եւ Տիգրան Ավինյանի մնացած անունները չնանչեցնել։ Ժամանակը ցույց տվեց, որ այդ միջոցները, որը ընտրել էր ընդդիմությունը պայքարելու, արդյունավետ չեղան, ամբողջական արդյունավետություն։ Այդ դեպքում ինչու ավելի շուտ չգնալ բիր ճանապարհներով եւ վերջին փաստաթուղթը գոնե կանխել, վերջին փաստաթուղթը ստորագրում։ Ասել է, ի՞նչ եք, ի՞նչ նկատի։ Պարզապես թույլ չտան մարդը մտնի պետական շենքեր եւ որոշումներ կայացնի, ամեն ինչ անել զանգարել դեպքացի։ Մենք հիմա դեմարկացիայի եւ դելիմիտացիայի առաջ ենք առնած։ Եթե այս իշխանությունը, որը ամեն ինչի առաջ չի կանգնում եւ միայն սեփական շահն է առաջ տանում, մինչև ընտրություն մեզ համար սարսափելի լուծումներ տա։ Այդ պարագայը ինչ պետք է անի։ Այսօր կազմակերպել եք միջոցառում, որը շատ առանցքային է, կարևոր է փորձագիտական մասնագիտական ոլորտում։ Բայց ինչպես եք դուք հասարակության, դուք ձեր խոսքում նշեցիք, որ հասարակությունը չի կարողանում գիտակցել պահի լրջությունը եւ հայրենիքի կոչը։ Ինչ միջոցներ եք ձեռք առնելու, որ մինչև ընտրություն այդ գործընթացները այնպես ընթանա, որ ժողովուրդը ոտքի կանգնի եւ այո, այդ արտահերթ ընտրություն կոչվածը որպես այդպեսին կամ ավելի առաջ գա, որպես մենք հայրենիք չկորցնենք, կամ իրականում մենք չունենանք կորուսնալ, որտեղ հասարակության խնդիրը այստեղ հայրենիք չկործնելն է եւ ապագա ունենալը իր երկրում։ Իրականում օրհասական է պահը, իրականում օրհասական է, դա լոկ խոսքեր չեն, դա իրականություն է։ Ես նորից եմ կրկնում, մենք հիմա արդեն մոռացել ենք Արցախի մասին, մենք արդեն չենք խոսում մեր գերության մեջ գտնվող տղաների մասին, մենք այսօր արդեն խոսում ենք Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի տարածք ներխուժած ադրբեջանական զորքին, ինչ որ մի կեր Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս շպրտելու մասին։ Ձեր մեղադրանքները, այսինքն ես հիմա չէ, տեսեք, դուք ինչա լրագրողը ինչ անում, լրագրողը էլի Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, հասարակության անդամ, եւ այսօր մենք տեսնում ենք, որ լրագրողները նաեւ իրենց մասնագիտական գործունեությունը իրականացնելուց ոչ թե առաջնորդվում են բացառապես իրենց մասնագիտական գիտելիքները կամ իրենց մասնագիտական պարտականությունները կատարելով, այլ նաև էմոցիա են փորձում տալ, եւ դա
հասկանալի է եւ տենց է։ Հիմա գիտեք, ինձ մեղադրում են, ինձ կամ ընդդիմադիր մնացած գործիչներին մեղադրում են նրա մեջ, որ մենք այնպիսի քայլեր չենք ձեռնարկել, որի արդյունքում հնարավոր է եղել դուրս շպրտել Նիկոլ Փաշինյանը եւ կանխել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության։ Ժողովուրդ ջան, դուք եք եղել այս հասարակության մի մասնիկ։ Մենք բոլորս իրար հետ, ես այս մեր պայքարի ժամանակ ձեզ բոլորիդ մշտապես տեսել եմ մեր շարքերում։ Տեսել եմ թե մասնագիտական պարտականությունները կատարելիս, թե ուղղակի որպես մտահոգված քաղաքացիներ։ Բայց ինչ ենք ունեցել ի վերջո։ Ես հասկանում եմ, որ մարդիկ կարան ասեն, դե դուք եք ստանձնել այդ պարտականությունը, դուք եք քաղաքական գործիչներ, քաղաքական լիդերներ, գնացեք եւ արեք։ Անենք, ինչ անենք, սպանենք, տրակացնենք, կոտորենք, ինչ անենք, կուլմինացիան, ինչ ենք անում, ինչ ենք անում։ Երբ որ գալիս են հանրահավաքի 4 ժամ կանչում են, ինչ-որ բաներ են ասում և գնում են տներով, հետո հաջորդը 4 օր հետո ինչ ենք անում, եկեք ասեք։ Չգիտեմ, նա անհանգստություն չունեցավ և ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի այդ մեղադրանքները նաև արդարացի են, որ Նիկոլ Փաշինյանի տեսակի և այդ որակի իշխանության և այդ որակի անձանց դեմ պարզապես այդ ցիվիլ միջոցներով չեն պայքարում։ Մեր պրոբլեմը, մանավանդ դուք անվտանգության պետ եք եղել, լավ եք ճանաչում այդ մարդուն։ Անդիմադիր հիմնական հատվածի պրոբլեմը, գիտեք որն է, որ անդիմության առաջնորդները իրենց պահում են ավելի պետականամետ, ավելի պետական մտածելակերպ ունեցող, պահում են այնպես, ինչպես պետք է իրենց պահեն իշխանությունները, գիտեն իրենց խոսքի արժեքը, արարքների հետևանքները, պատասխանատվությունը, իսկ իշխանությունը իրեն պահում է որպես ընդդիմություն բառից վատ իմաստով։ Դուք եթե նկատել եք, Նիկոլ Փաշինյանը լինելով վարչապետ, 2 օր առաջ ազգային ժողովում կամ կառավարությունում, չեմ հիշում, հայտարարեց, որ հաստատված փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունում գործում են Ադրբեջանի գործակալներ։ Դա հաստատված փաստ է, 100% ինքը ասում է։ Հիմի հարց եմ տալիս, ընկեր կապիտուլանտ, եթե Հայաստանի Հանրապետության տարածքում գործում են ադրբեջանական գործակալներ և դա հաստատված փաստ է, ինչ եք դուք անում, շարունակում եք թույլ տալ, որ այդ գործակալական ցանցը գործի, ինչի չեք ձերբակալում, ինչու չեն լինում ձերբակալություններ։ Իսկ ինչու չեղավ ձերբակալություն, երբ որ դուք նամակը հանձնեցիք Նիկոլ Փաշինյանին, ձեզ այդ նամակի բովանդակությունը ի վերջո հայտնի է, հասարակության մոտ մութ է մնացել։ Այդ նամակի բովանդակության հետ կապված ինձ իհարկե բովանդակությունը հայտնի չէր, ես դա չի թաքցվել անգամ իմ պաշտոնավարման օրերին և մինչ օրս շարունակվում է իմ ունեցած տեղեկություններով այսպես կոչված օպերատիվ կապը Ադրբեջանի և Հայաստանի Հանրապետության միջև, և այդ նամակի հետ կապված և առհասարակ պատերազմի ընթացքի, պատերազմի արդյունքների, պատերազմի սկսման այս ժամանակահատվածում եղած բոլոր հարցերի պատասխանը պետք է տա քննությունը։ Եթե չլինի քննություն, եթե չլինի այնպիսի մի եզրակացություն, որը հավաստի կլինի բոլորի համար, մենք այս հարցը միշտ բաց ենք ունենալու։ Այսինքն բովանդակությունը ձեզ ծանոթ չէ, բովանդակությունը նամակի։ Ներեցություն, ես ինչ եմ ուզում ձեզ ասեմ, նոր ասացի չէ, որ մենք ավելի պատասխանատու ենք մոտենում բոլոր հարցերին, քան իշխանությունները։ Հիմա եթե ես սկսեմ ուղղակի քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար կամ նոր շոկային տեղեկություններ հայտնելով ուշադրություն սևեռելու մեր վրա, դա կլինի անլուրջ։ Ամեն դեպքում ձեզ ուղղված մեղադրանքներ կամ պարոն Վանեցյան հանրության շրջանակներից ասում են, եթե ինքն էր փոխանցել և ինքը ռիսկ էր տեսնում, ինչու է այսօր ակնկալում Աբազյանից այդ գործողությունները և ոչ թե ինքն էր ձեռնարկում ժամանակին և հայրենիքը փրկում այն ժամանակ։ Մենք ունեցանք հայրենիքի Արցախյան հատվածի 75% կորուստ, ունեցանք Հայաստանի սուվերեն տարածքում արդեն ադրբեջանական զինուժի առկայություն, որոշակի հատվածների կորուստ, և մինչ օրս հասարակությունը չի ուզում ընդվզել Նիկոլ Փաշինյանի դեմ։ Երբ որ 2019 թվականի սեպտեմբերի 16-ին ես հայտարարեցի իմ հրաժարականի մասին և հրապարակեցի իմ հրաժարականի տեքստը, պետք էր
bolori hamar azdag liner. Այնինչ անմիջապես ես թիրախավորվեցի, որ ես նախկին իշխանությունների դրածոն եմ, չգիտեմ ես եմ անում, են եմ անում. Ազգային անվտանգության ծառայության տնօրենը արել է հայտարարություն, որին չի հետևել որևէ արձագանք, ընդհակառակը մեղադրանքներ, թե ընդդիմադիր դաշտից, թե ձեր հրաժարական հայտարարությունը նկատի ունեք, իհարկե, շնորհակալություն, ավարտենք։